Պարոն Վիրապյան, նախ այս տարի մոտենում է ամանոր քաղաքապետանը ինչ միջոցներ, ինչ բյուջե է նախատեսել եւ ինչ միջոցառումներ են սպասվում։ Քաղաքապետանը ունի իր ամենամյա նախատեսած բյուջեն ամանորյա տոնակատարությունների համար։ Դա 2019-ի բյուջեով հատկացված 54 միլիոն դրամն է, բայց գիտեք, կառավարության, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հետ համատեղ քննարկումներ տեղի ունեցավ եւ որոշվեց Երևանում տոնակատարությունների ծավալները մեծացնել եւ նոր տարվա միջոցառումները կլինեն բավականին ծավալուն եւ չի լինի կետային 3 միջոցառումներ՝ տոնական լույսերի վառում, դեկտեմբերի 31-ի գիշեր եւ հունվարի 6-ի Սուրբ Սնդյան տոնակատարությունների հետ կապված, այլ կլինի 16 օրյա ընդհանուր միջոցառումների ցանկ, որը 2750-ամյակի այգում կլինի, այսպես ասած ամանորյա Christmas Market ասվածը, կլինեն ամեն 3 միջոցառումներ, տվյալ տարածքում լույսերի վառման մեծ եւ շատ հետաքրքիր ներկայացում երաշտական, այնուհետև դեկտեմբերի 31-ին արդեն Գորան Բրեգովիչի եւ իր նվագախմբի համերգը Հանրապետության հրապարակում եւ միջոցառումները կշարունակվեն մինչեւ հունվարի 13-ը։ Այսինքն այն 350 միլիոնի մասին, որ խոսքը գնում էր, դա Հայաստանի ընդհանուր բյուջեի մասին էր խոսվում։ Ոչ, այդ բյուջեն հնաց խոսք 350 միլիոնի մասին, չէ, 326 միլիոն ընդհանուր, նաև քաղաքապետարանի 54 միլիոնը ներառված, եւ այդ բյուջեն ծախսվելու է Երևանում անցկացվող միջոցառումներին, իսկ միջոցառումների ծրագիրը մենք ավելի մանրամասն կներկայացնենք մոտակայում, բավական մեծ են, բավական ծավալուն է, եւ ես կարծում եմ, որ այս տարի Երևանում ամանորյա միջոցառումները անկրկնելի հիշողություններ են պարգևելու մեր երևանցներին եւ այն մարդկանց, որոնք որոշել են իրենց օրը անցկացնել Երևանում, եւ սա լավագույն առիթն է, որպեսզի մենք կարողանանք Երևանում հետաքրքիր դարձնել նոր տարվա միջոցառումները, որ մեր համակարգակցները առիթ չունենան փնտրելու այլ քաղաքներ, որտեղ այլ ավելի հետաքրքիր անցում ամանորը։ Փոփոխություն սպասվում։ Տոնացարի փոփոխություն չի սպասվում, որովհետև ընդհանրապես անցած տարի է գնվել նոր տոնացարը, բայց մոտեցումների, ձևաչափերի, լույսերի վառման, միջոցառման ձևաչափի փոփոխություն լինելու է մինչև տոնացարը հասնող վերգետնյա հետաքրքիր համակարգ, որը կառուցվում է ժամանակավոր, որպեսզի մեր քաղաքացիները տոնացարին հասնելու համար հավելյալ անվտանգության կանոնները պահպանելու առիթ ունենան, եւ մենք հատուկ դրա համար անվտանգ լինելու համար պատրաստել ենք, պատվիրել ենք այդ վերգետնյա անցումը, որպեսզի հնարավոր լինի ապահով անցնել մինչև տոնածառի մոտ։ Պարոն Վիրապյան, վերջերս քաղաքապետանի թույլտվությամբ մետրոյի հարևանությամբ մի ներկայացում եղավ, որը մեծ աղմուկ բարձրացրեց։ Հետաքրքիր է, թե ինչպես այդ եղավ թույլտվությունը եւ ընդհանրապես հնարավոր է, որ քաղաքապետանի ենթակայության տակ գործող այլ թատրոններում էլ առաջիկայում նման ներկայացումներ տեսնենք։ Երևանի քաղաքապետանի ենթակայությամբ գործող մշակութային կազմակերպությունները ունեն իրենց գեղարվեստական խորհուրդները, որոնք եւ հաստատում են այն բոլոր ծրագրերը, պիեսները, ընտրությունը, ձևավորումները, եւ հետագա գեղարվեստական խորհուրդը ընդունում է այդ ներկայացումները, եւ գեղարվեստական խորհրդում Երևանի քաղաքապետանի ենթակայության թատրոնների բավականին ծանրակշիռ եւ հեղինակավոր մարդիկ են, եւ այդ թատրոնների ղեկավարներն են բավականին հեղինակավոր եւ ծանրակշիռ մարդիկ, եւ այն թատրոնները, որոնք ղեկավարում են Արմեն Խանդիկյանը, Մհեր Մկրտչյանը եւ մնացյալը, չեմ կարծում, թե մենք որևէ գեղարվեստական արժեք ներկայացնող նյութի հետ կապված խնդիր կունենանք։ Ինչ վերաբերում է թույլ տալու միջոցառումների, առիթ ունեցել եմ այդ մասին խոսելի, ցավոք սրտի Երևանի որևէ օրենքով չի կարգավորվում, թե որ մշակութային բովանդակության համար իրավունք կա թույլ տվություն տալու եւ չկա, որովհետեւ մենք չենք կարող չարտոնել որևէ ծրագիր հաշվի առնելով նրա մշակութային բովանդակությունը, որովհետև ցավոք սրտի չկան այն մասնագետները, որոնք դրա գնահատականները պիտի տան, եւ եթե կանել այդ մաս, եթե լինեն այդ մասնագետները, դա օրենքով չի կարող կարգավորվել եւ չի կարգավորվում, եւ ցանկացած մարդ, որ դիմում է տվյալ տարածքը, չի դիմ, իրազեկում է, որ տվյալ տարածքում անցկացնելու միջոցառում մեր պատասխանները պիտի լինեն
օրենքի շրջանակներում եւ այնքան հիմնավոր, որ որևէ աճանում դրանք բողոքարկվելուց քաղաքապետարանը չհայտնվի վատ վիճակում։ Բայց տեսեք, դուք ասում եք, որ հանձնաժողովն է որոշում, կա գեղարվեստական խորհուրդ այս ներկայացումն էլ, կա կրթության, գիտության, մշակութային եւ սպորտի նախարարության կից հանձնաժողովը, հենց իրենք էին որոշում կայացրել։ Դրանք տարբեր եզրույթներ են, թատրոնների գեղարվեստական խորհուրդը ձևավորված այլ անձանցից, եւ ինքը մշտական գործող գեղարվեստական խորհուրդ է, սա ժամանակավոր ժամանակավորապես ձևավորվող գեղարվեստական խորհուրդ է, եւ ես շատ կուզենայի, որ հարցերը մինչեւ բուն քննարկումների անցնելը նաեւ սպասեին այդ մասնագետների արձագանքին, նաեւ բնականաբար տվյալ միջոցառման կազմակերպիչները ներկայացնելու են բովանդակային հաշվետվություն, եւ վստահ եմ, որ նախարարությունը բովանդակային հաշվետվություն ընդունելուց հետո իր եզրակացությունը կտա տվյալ իրադարձությանը։ Պարոն Վիրաբյան, նաև դուք զուգահեռ ղեկավարում եք Գյումրու թատրոնը, ինչպես է դա տեղի ունենում, խոսակցություններ կան, որ սկայպով եք ձեր, այսպես ասած, ժողովներն անցկացնում, ինչպես եք կարողանում հեռավորության վրա։ Շատ կուզենայի, որ որևէ կերպ իրավական առումով իրավունք ունենայի մասնակցել Գյումրու դրամատիկական թատրոնի կառավարմանը, բայց ձեր ունեցած ինֆորմացիան լիարժեք չէ, որևէ կերպ կապ չունեմ Գյումրու դրամատիկական թատրոնի կառավարման գործընթացներին, բայց այնուամենայնիվ իմ խորհուրդներով ազատ օրերին, շաբաթ կիրակիներ, երբ լինում եմ տանը Գյումրիում, այցելում եմ թատրոն, շփվում եմ իմ կոլեգաների հետ, իմ ընկերների հետ եւ իմ մասնագիտական կարողությունները բնականաբար փոխանցում եմ, որովհետեւ դա իմ ընտանիքն է, ես համարում եմ ինձ այդ ընտանիքի զավակ, եւ ցանկացած պաշտոնի փոփոխության դեպքում ես մնում եմ այդ ընտանիքի զավակը, եւ իսկ իրավական առումով, եթե օրենքը թույլ տա, իրավական առումով որևէ կերպ կարողանայի մասնակից լինել նույնիսկ հասարակական հիմունքներով տվյալ կազմակերպության ղեկավարմանը, մեծ սիրով եւ կուզենայի դա անել։ Նաև այսպիսի խոսակցություններ են պատտվում, որ մշակութային մոնոպոլիա եք ստեղծել, այդ դա ինչպես կմեկնաբանեք, արդյոք որտեղ քաղաքապետան եւ ընդհանրապես մշակութային ոլորտում։ Չգիտեմ խոսակցությունների տեղիքը ինչն է տվել, բայց մենք անում ենք մեր գործառույթները, մենք կատարում ենք մեր լիազորությունները եւ մենք կատարում ենք առաջնահերթին մեր պարտավորությունները, իսկ մեր բոլոր գործողությունները բխում են միմիայն մեր պարտավորություններից եւ մեր իրավունքներից։ 2020-ը վստահ եմ շատ հետաքրքիր է լինելու Երևան քաղաքի համար, բավականին հագեցված մշակութային ծրագրեր ենք իրականացնելու, նաև 2020-ին Երևանի ներկայությունը, Երևանի մշակութային կյանքի ներկայությունը այլ քաղաքներում, Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս շատ ընդգծված է լինելու։